Խաղաղություն սիրելի Աստծո ժողովուրդ, Փառք Հիսուսին, շնորհակալ ենք Աստծուց այս հրաշալի ժամերի համար, շնորհակալ ենք, որ ունենք այս հնարավորությունը միաբան մեր Աստծուն բարձրացնել և փառաբորել, եկեք սրտանց երկրպագենք, եկեք սրտանց պաշտենք, եկեք սրտանց աղոթենք, և աղոթենք, որ Աստված մեր անգաժները բացի այսօր, որ լսենք և ընդունենք, ինչ ունի նա մեզ այսօր սովորացնելու, Աստված օրենք, որ եկեք միանանք մեկ երգով, մեկ ձայնով, ամեն. Հիսուսի հետ հավերժ ապրենք, Աստված մեզ օրհնի, մեզ զորացնի, և իր նպատակը հենց դա է, մեզանից էլ շատ բանա կախված, որ մենք փափագենք Քրիստոսին։ Մենք ճիշտ է այս շաբաթ շատ ասենք դժվար օրեր ունեցանք, այտենց է մեր կյանքը, մեր կյանքը, մեր ճանապարհները դժվարությունով, նեղությունով, մեր ժողովրդի միջից ոտ մի չորս հոգի բացակայեցին, գնացին հավերժություն,
դժվար օրեր ենք ապրում եւ դժվար օրեր կլինեն բայց աստծմով մենք կզորանանք մենք հետ քաշվողներից չենք այդպես գրած աստծո խոսքը այո պետք է մենք առաջ նայենք որտեղ մենք ուխտ ենք արել աստծո հետ մեր ջրի մկրտությունով երբ որ ջրում մենք ուխտ արեցինք այո միչեվ մահ մենք քեզ պետք է ծառայենք եւ փառքասուն միչեվ այսօր կանք ապրում ենք ու պետք է ծառայենք պետք է փառավորենք պետք է մեծարենք իրեն որովհետեւ ինքը արժանի է որտեւ ինքը մեր համար հավիտենական կյանքա պատրաստել աստված իր որդին տվել է մեզ համար որպիսի մենք ազատ լինենք մեղքերից իր արյունով մեզի մեղքերից թողությունա տվել մեր մեղքերը գամելա խաչին մենք ազատագրված աստծո որդիներ ենք բայց աստված մեզ պահանջում է որ իր խոսքը պահենք իր խոսքի մեջ ապրենք որպիսի մեզի լավ լինի եւ դրա համար կարդում եմ Երեմիա մարգարեի 7:23 խոսքը այլ այս բանը պատվիրեցի նրանց ասելով լսեցեք իմ ձայնը եւ ես ձեզ աստված կլնեմ եւ դուք ինձի համար կլնեք ժողովուրդ եւ գնացեք այն բոլոր ճանապարհները որ ձեզ պատվիրում եմ որպեսի ձեզ համար լավ լինի Լսեք իմ ձայնը եւ գնացեք այն բոլոր ճանապարհներով, որպիսի ձեզ համար լավ լինի, որպիսի մեզ համար լավ լինի։ Աստված մեզնից մենակ լավ բաներ է ուզում։ Մեզի ասում է, որ չշփվենք վատ միջավայրների հետ, չշփվենք վատ կյանքի հետ, որից ձեզի հանեցի։ Այս Իսրայելի հետ խոսում է, հիշեք, որ ձեզ հանել եմ այն նեղության տեղից, այն դժվարությունից, այն եգիպտական լծից հանել եմ։ Այսօր մեզի աստված նույն արել, սիրելի եղբայրներ քույրեր։ Մեզի հանել է եգիպտական լծից, այդ դժվարություններից հանել է, որի մեջ տառապան կար, որի մեջ ցավ կար, որի մեջ հավիտենական կորուստ կար, բայց Հիսուս Քրիստոս պարզեց իր ձեռքերը, սիրեց մեզի, գրկեց մեզի, անտարբեր չանցավ մեր կողքով եւ մեզ ողորմություն արեց։ Մենք էլ պահենք իր խոսքը, իր ճանապարհների մեջ ապրենք, որպեսզի մեր համար լավ լինի։ Տերը օրհնի Բոլոր երեխեքին այսօր հավիրում եմ, ովքեր որ ներկա են երեխեքից, եթե չեն գնացել ընդեղ, եկեք երեխեք ջան, ովքեր որ կան, եկեք ձեր համար էլ որ աղոտ կանենք։ Մենք ժամանակ որ մի քիչ ուշացում ենք երեխեք ընդեղ են լում, բայց աղոթում ենք։ Փառք Աստուծո, եկեք երեխեք ջան, եկեք միասին աղոտ կանենք, որտեղ Հիսուս ձեզի սիրում է, երկնքի թագավորությունն էլ ձերն է, ձեր նմաններին է։ Մեզ էլ ասում է, որ իրանց նման լինենք, որ մենք էլ մտնենք երկնքի արքայություն։ Այսօր կարող է իրար հրեն, իրար բան, բայց իրանց մեջ ոչ մի բան չկա, որ իրանց մեջ պահեն այդ բանը, քենը մնացած բաները։ Աստված օրհնի, աղոտ կանենք։ Դուք էլ աղոթեք, երեխեք ջան, դուք էլ ասեք, Հիսուս փառք ես։ Օրհնյալ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Շնորհակալ ենք այսօրվա տերունական պաշտամունքի համար։ Շնորհակալ ենք Տեր Աստված քո մեծ ողորմության համար, որ դու մեզ նորից հնարավորություն տվեցիր, որ դու մեր վրա լույս բացեցիր, մենք քո զավակները քո առջև կանգնած աղոթք ենք անում, նաև մեր շնորհակալության ձայն ենք բարձրացնում դեպի քեզ, շնորհակալ ենք, որ քեզ նման հայր ունենք երկնքում, արարիչ Աստված, սիրող, ներող ու ամպերատար, փառք ես, խաղության Աստված, օրհնես այսօրվա պաշտամունքը տերունական, Աստծո օրհնությունը թող երկնքից իջնի փառաբանության խմբի վրա, իջնի ամեն եղբոր վրա, որ կանգնի այստեղ, քո անունը դավանելու, քո վերքերի մասին խոսելու ու քեզ փառավորելու։ Փառք ես, բոլոր ես դռներից ներս մտնողներին օրհնի, ժողովրդիդ Տեր Աստված զորացրու, ժողովրդիդ գթա, բոլորի սրտերը պատրաստի, նաև հավիտենության համար, որ բոլորը Տեր Աստված քո սուրբ դռներից ներս մտնեն եւ քեզ հավիտյանս հավիտենիս փառավորեն։ Օրհնի այս մանուկներին էլ Տեր Աստված, Աստծո օրհնությունն եմ խնդրում այս մանուկների վրա, Հիսուսի անունով եմ խնդրում Տեր Աստված, որ դու օրհնես այս մանուկներին, Հիսուսի անունով օրհնի այս մանուկներին Տեր Աստված, նրանց պահի պաշտպանի Տեր Աստված, որ քո տան մեջ լինեն Տեր Հիսուս, որ քեզ մեծարեն ու փառավորեն, որ փորձանքներից հեռու լինեն Տեր Հիսուս Քրիստոս, որ քեզ սիրեն ամեն բանից առավել, առողջ լինեն, սիրելի հայր, զորացրու, փառք ես Աստծո որդի, մնացած ժամերն էլ առաջնորդես, քո հոգու առաջնորդությունով, Սուրբ Հոգուցունով, եւ դու փառավորվես, որին արժան ես, հայր որդի Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Հայր մեր, որ երկնքում ես,
քո անունը սուրբ լինի, քո թակավորությունը դգա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք էլ կներենք մեր պարտականերին, մեզի փորձության մի տանի, ապա չարից մեզ ազատի, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանը, հավիտենից, ամեն, ամեն, Տեր օրհնի։ Գնացեք երեխեք ջան, Աստված մեր քուրերին էլ օրհնի, շնորհտա, որ կարողանան իրենց հետ Ooh.
հասնելու համար, ալելույա նրան։ Վախնաս, որ թշնամին պիտի հաղթե, դուրսդ խավարներ սրտավ էլի մութ է, մաչե աղթոտ պատուաներ դուր լայն բաց, առդ արև ծոներ սկա։ Առդ արև ծոներ սկա, առդ արև ծոներ սկա, մաչե աղթոտ պատուաներ
Փառք Հիսուսին։ Ամեն բանից առաջ Փառք Հիսուսին։ Իրոք մենք շնորհակալ ենք, որ այդպիսի փրկիչ ունենք, որ մեզ բնավ չի թողնում։ Ինչ վիճակի մեջ որ մենք գտնվում ենք, եթե միայն մենք կանչենք իր անունը, ինքը ներկայ է, ինքը մեր կողքինն է, մեզ փրկելու, մեզ բժշկելու, մեզ ազատելու, մեզ զորացնելու, Փառք Սուրբ անվանը։ Ինչպես եղբայրը նշեց, այս քանի շաբաթները եղել են դժվար շաբաթներ մեր համայնքի համար, շատերը ննջեցին եւ գնացին իրենց հավիտենական տունը։ Եվ գիտեք, մարդը սկսում է մտածել, իրոք Աստված բարի Աստված է։ Մենք տեսնում ենք, շատ բաներ են կատարվում աշխարհի վրա, եւ առաջանում է կասկածանք մարդու սրտի մեջ, որը բնական կասկածանքը, եթե մարդը սպառազին բաց չի Աստծո խոսքով։ Բայց այսօր ես ուզում հիշացնել մեզ, որ մեր Տերը բարի է, մեր Աստված սեր է, մեր Աստված ողորմած է, և նրա բարությունը չի կապված մեր այսօրվա վիճակի վրա, սիրելիներ։ Աստված հավիտենական նույնն է։ Այսօր երեկ եւ հավիտյան Աստված բարի եւ ողորմած է։ Եվ Աստծո խորհուրդները մեր համար բարի են։ Կարող է դու այսօր չես տեսնում այդ բարությունը, որովհետեւ դու նայում ես ֆիզիկապես քո աչքերով եւ դու չես քայլում հավատքով եւ զգում ես ցավ կամ նեղություն կամ հիվանդություն կամ որոշ մի ուրիշ բան քո կյանքի մեջ, բայց ուզում հիշացնել այսօր մեզ, որ Աստծո խորհուրդները հավիտյանս հավիտենից բարի են իր ժողովրդի համար։ Աստված ողորմած է։ Եվ շատ անգամ մենք նայում ենք մեր տեսլականով, որտեղ մենք մարդ ենք, հող ենք, փոշի ենք, եւ շատ անգամ շփոթվում ենք, սխալվում ենք, շատ անգամ մեր զգացմունքները ընկնում են մեր հավատքից առաջ, եւ դրա համար Աստծո խոսքը ասում, որ մենք հավատքով ենք շարժվում, ոչ թե այն բաները, որ մենք տեսնում ենք եւ զգում ենք, շատ կարեւոր որ մենք հավատքով շարժվենք, երբ որ մենք տեսնում ենք մի վիճակ կամ մի բան առաջանում կամ մի ցավ կամ մի նեղություն կամ մեկը ննջում է, մահանում է կամ մի որոշ մի բան լինում է մեր կյանքի մեջ, որին մենք չենք սպասում, պետք է մենք հավատքով տեսնենք, որ մեր Հայրը նորից բարի է եւ ամեն բան իրան սիրողների համար գործակից է անում դեպի բարին։ Գիտեք, բարին մի անգամոս չի երևում շատ անգամ։ Շատ անգամ ընթացք է պետք, ժամանակ է պետք։ Եվ ընթացքի մեջ, ժամանակի մեջ մարդը հետանայում եւ տեսնում է եւ մտածում է, «Վայ, Տեր, խի ես կասկածեցի քո վրա. Իրոք դու բարի ես, իրոք դու ողորմած ես»։ Երեմիա 29:11, «Որովհետեւ ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորում եմ ձեր մասին, ասում է Տերը. Խաղաղության խորհուրդները եւ ոչ թե չարության, որ ձեզ տամ ապագան եւ հույս»։ Բարության եւ ոչ թե չարության։ Գիտեք, սիրեն, այս պահին Երեմիայի մեջ, երբ որ այս խոսքերը Աստված խոսեց Մարգարեի միջոցով, շատ նեղ եւ դժվար պահ էր Իսրայելի ժողովրդի համար։ Սա այն պահն էր, որ իրանց գործերի պատճառով, իրանց մեղքերի պատճառով, որ իրանք թողեցին Եհովա Աստծուն եւ ետևեցին կրքերին եւ կրքապաշտության եւ նմանվել ուրիշ ազգերին, Աստված իրանց մատնեց գերության։ Եվ որ կարդանք 29 գլխի մեջ, եւ դրանից առաջ Աստված խոսում է, ինչպես իրանք պետք է գնան գերություն Բաբիլոն, ինչպես պետք է իրանք նեղություն ապրեն, բայց 70 տարի պետք է անցնի եւ Աստված նորից իրանց պետք է կանչի եւ բերի այդ խոստացած բարի երկիրը, որ իրանց համար պատրաստել էր։ Եվ այստեղ Երեմիան հիշացնում է եւ Աստված Երեմիայի միջոցով, որ եկեք չնայենք, թե ինչ վիճակի մեջ ենք մենք այսօր գտնվում։ Եկեք մենք չնայենք մեր զգացմունքներին, թե իրոք այսպես ցավ է, բայց ցավ է, կամ հիվանդություն է, կամ նեղություն է, կամ ֆինանսական նեղություն է, կամ ինչ որ մի ուրիշ բան է։ Եկեք մենք նայենք հավատքով, եկեք մենք շարժվենք հավատքով, եկեք մենք տեղ չտանք, որ խավարը իր կրակով նետերով խփի մեզ եւ լեցտի մեզ վախով եւ կասկածանքով,
որ մենք շեղվենք այս հրաշալի նեղ ճանապարից, որի մենք վրա ենք այսօր։ Այդ ճանապարը նեղ է, սխմող է, մենք ազգում ենք ամեն բաները, ամեն կողմից, որ մեզ սխմում են, բայց այդ ճանապարի վերջում կանգնած է մեր Տեր և Փրկիչը, որ արդեն ինքը անցել է և պատրաստել է մեզ այդ ճանապարը, որով մենք կարող ենք անցնել և տեսնենք, յա, պայծառ փայլում երեսը վերջում կանգնած մեզ ընդունելու։ Աստված պիտի կատարի այն գործերը, որ ինքը սկսում է մեր կյանքի մեջ։ Գիտեք, շատ անգամ մենք աղոթում ենք բանի համար կամ մենք մի պատկերացում ունենք մեր մտքի մեջ, եւ դա իրականություն չի լինում մեր կյանքի համար։ Մենք պատկերացնում ենք, դե սենց կլինի, նենց կլինի, լավ կլինի, սենց կանենք, նենց կանենք, մի լավ բանի կհասնենք, բայց մեկ-մեկ մի քարի ենք հասկանալ, կամ մի սարի, կամ մի պատի, ոնց է որ ասեմ, որ հասկանալի լինի ձեզ։ Եվ մենք տեսնում ենք, որ մենք չենք հաջողվում եւ մեր պատկերացումը իրականություն չի մեր վիճակի համար, որի մեջ մենք գտնվում ենք այսօր։ Բայց Աստված հավատարիմ է, սիրելիներ, եւ շատ անգամ գիտեք, այն բաները, որ մենք խնդրում ենք, Աստված մեզ չի տալիս։ Ինքը տալիս այն բաները, որ մեզ պետք է, եւ ոչ այն բաները, որ մենք շատ անգամ ուզում ենք։ Գիտեք ինչ օրինակը, բերեմ իմ երեխան, իմ Պավլիկը, մի տարեկան Բալիկա։ Շատ բաներ է ուզում։ Շատ բաներ ուզում, բուտլկայա ուզում, դանակա ուզում, էս ուզում, էն ուզում, խորոված շիշա ուզում, ամեն բան ուզում է ձերտ, ամեն բան ուզում է խաղ, ամեն բան ուզում է շպրտ, ամեն բան ուզում է դնի աբերանը, բայց մենք չենք տալի շատ բաներ, որտեղ գիտենք, որ վտանգավոր է իր համար, ինքը չի հասկանում, ինքը պստլոյա, չի հասկանում, էլ կմեծանա կհասկանա։ Նմանապես մենք շատ անգամ խնդրում ենք Աստծո, Տեր, տուր ինձ այս բաները, այն բաները, որ մենք պատկերացնում ենք, այն բաները, որ մենք ցանկանում ենք, բայց Աստված ավելի լավը գիտի, քան մենք։ Աստված ավելի շատ բան է հասկանում եւ տեսնում եւ իմանում, քան թե որ այս հողը, այս փոշին, որ ես եմ այսօր, ինքը տեսնում է ամեն բան հավիտենության մեջ։ Մենք տեսնում ենք, քանի սա 10:43-ը իմ ժամը, մենք տեսնում ենք այս ժամանակի ընթացքով, բայց Աստված ամեն բան տեսել է, ամեն բան կատարվել է, եւ շատ անգամ, երբ որ մենք չենք առնում այն բաները, որ մենք պատկերացնում ենք, չենք հասնում այն նպատակներին, մենք պետք է մի ոպե հոփ ստոպ կանգնենք եւ մտածենք, կարող է Աստված ավելի բարի բան է պատրաստում մեր համար, կարող է Աստված մի ավելի հրաշալի ճանապարհ է պատրաստում ես համար, թեկուզ մենք այսօր չենք տեսնում եւ չենք ազգում այդ մեր կյանքի մեջ։ Ինչ ասում Ֆիլիպեցիս առաջի գլխի մեջ, առաքյալը ասում, ես հաստատ համոզված եմ սրան, թե նա, որ ձեզանում սկսեց այս բարի գործը, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Սիրելիներ, մեր կյանքի համար Աստված մի բարի գործ է ստեղծում եւ կատարում, եւ ինքն է ստեղծողը, կատարողը, եւ այս բանը իա գործն է, ոչ թե իմ եւ քոն։ Աստված պիտի մեզ հասցնի ավարտին, եւ մենք եկեք հավատքով նայենք, եւ ոչ թե նայենք երևութով եւ զգացմունքներով, եկեք մենք նայենք հավատքով, որ Աստված ավելի լավը գիտի, քան թե մեզ։ Եկեք մենք նայենք եւ մտածենք, որ Աստծո խորհուրդները մեր խորհուրդներից մեծ են, բարի են, ավելի լավն են, ավելի ընտիր են, թեկուզ հնարավոր է, որ ընթացքում մենք զգանք նեղություն եւ ցավ։ Կարող է Աստված մի բան է փոխում մեր սրտի մեջ, կարող է Աստված մի նոր բան է ստեղծում մեր անձի մեջ, կարող է Աստված մի բան է բացում մեր մտքի մեջ, մոր հոգու մեջ, որ մենք կարողանանք իրոք անցնենք այս ճանապարով եւ հասնենք այն ավարտին, որ Աստված մեզ պատրաստել է հասցնելու։ Մեր Աստված բարի եւ ողորմած է, եւ ինչ է այս բարի գործը, որին Աստված պիտի մեզ ավարտին հասցնի։ Մտածում ենք, մենք շատ գործեր ունենք, շատ պլաներ ունենք, նպատակներ ունենք, բաներ ծրագիր ունենք, շատ բաներ ենք ուզում անենք մեր կյանքի մեջ, մեր կյանքի համար, եւ մարդավան, ես ասեմ, հայրերը շատ են մտածում, մի քիչ խորը մտածում են, 2 տարի հետո, 5 տարի հետո, մտած մի քիչ առաջ ենք նայում, որ մտածում ենք մեր կանանց համար, մեր երեխաների համար, մենք մտածում ենք, ինչ անենք, որ մենք հասնենք մեր նպատակին։ Բայց այսօր, սիրելիներ, ես ուզենամ ձեզ հիշացնել, որ գիտեք, մեր նպատակները, մեր պատկերացումներից մենք պետք է ազատվենք։ Մենք պետք է դեն գցենք մեզանից այն բաները, որ մենք պատկերացնում ենք պիտի լինեն մեր կյանքի մեջ, եւ մենք պետք է հավատքով սպառազինված լինենք
իմանալով, որ այս բարի գործը Աստծո գործն է։ Եվ այս գործը ո՞րն է։ Ոչ թե որ ես 100 տեղն եմ, որ առողջ լինեմ, միլիոն տա 100, մինչև 125 ապրեմ, ոչ թե որ ես ճանաչված լինեմ, ոչ թե որ մի որոշեցի ինչ լավ մեծ բան լինի իմ կյանքի համար, ոչ։ Այս բարի գործը շատ կարևոր եւ հիմնական է, որ ես նմանվեմ Հիսուս Քրիստոսին իմ կյանքի մեջ եւ հասնեմ այդ հրաշալի փրկության վերջնակետին։ Պատկերացրեք, եթե ամեն բան ունենաս, ամեն բանի հասնես, հարստության, պատվի, անունի, եսիմ ինչի, բայց քո հոգին քեզ ինձ վերցվի եւ դու հայտնվես դժոխքում հավիտենական կորստի մեջ, ինչ օգուտ է։ Բայց Աստված այսօր ավարտին կհասցնի մեզ այն բարի գործի, որ մենք իրոք նմանվենք Հիսուսին, որ մենք իրոք հասնենք այդ փրկությանը, որ նա այսօր պատրաստել է մեզ համար, մասնակցելով այս հրաշալի ավետարանի մեջ, մասնակցելով այս հրաշալի խոսքերի մեջ, մասնակցելով մեր կյանքի ապրած ձևով եւ ոչ թե միայն այս շրթունքներով, բայց իրոք մեր գործերով, մեր կյանքով վստահ եւ հաստատ լինենք։ Եսայան ասում է, որովհետեւ իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն եւ ձեր ճանապարհները իմ ճանապարհները չեն, ասում է Տերը։ Այլ ինչպես որ բարձր է երկինքը երկրից, նույնպես բարձր է իմ ճանապարհները ձեր ճանապարհներից եւ իմ խորհուրդները ձեր խորհուրդներից։ Աստված բարի մեծ ողորմած խորհուրդներ ունի մեր համար, որը մեզնից վեր են, մեզնից բարձր են։ Մեր գաղափարը մի որոշ մի տոկոսային կարում է հասկանալ, որտեղ մենք Աստծո խոսքում ենք կարում ենք, մենք ունենք այո Քրիստոսի միտքը, ինչպես առաքյալը ասում է, բայց դեռ մենք չենք կարող պատկերացնել ամբողջովին Աստծո մեծությունը եւ բարությունը եւ իր խորհուրդները, որ ավելի լավն են, քան ստեմերը, ավելի հզոր են, քան ստեմերը, որոնց վերջական նպատակը մեր փրկությունն է, եւ ոչ թե որ մենք հարուստ լինենք կամ ես ինչ լավ դանք սաղլավ բաներ են, բան չեմ ասում, բայց դրանք չեն հիմնական նպատակը Աստծո։ Հիմնական նպատակը Աստծո, որ մենք գտնվենք փրկվողների թվի մեջ կատարյալ։ Գիտեք, սիրելիներ, մեկ-մեկ կտացում ենք, որ արդեն դե տարիքս առել եմ, ինչ նպատակ, ինչ ծրագիր, ինչ արդեն ոմանք կարող աստեղ 60-ից անց են, մտածում են դե երեխեքս լավ եղնի, թորս լավ եղնի, բայց սիրելիներ, Աստված քո հետ կոնկրետ նպատակ ունի եւ ծրագիր ունի քո հետ։ Մի մտածի այդպես, դա աշխարհային մտածելակերպ է, դա հոգեորապես մտածելակերպ չի։ Աստված քեզ հետ չի վերջացել, Աստված քո հետ գործ ունի, որ պետք է անի, եւ իրո հնարավոր է, որ այդ թորնիկին մեծացնել այդ հրաշալի մեծ գործը։ Կարող է քո թորնիկը մեծանալ եւ հրճական Աստծո խոսքը քարոզի բոլորներին եւ շատերը դարձի կան։ Մենք չգիտենք, բայց գիտենք, որ ամեն բանի մեջ սիրել հավատարի մնա, հավատարի մնա, հավատարի մնա։ Մի մտածի, որ ես արդեն տարիք առել եմ, ինձ ինչ ամնացե, ոչ, շատ բան ամնացե Հիսուս Քրիստոսով։ Եթե դու քեզ նայես, հա, բան չի մնացե, ինձ է բան չի մնացե, ու մինա բան, ինչով ինչ կարանք մենք անենք մեր ուժերով, մեր ջանքերով, բայց եթե մենք նայենք հավատքով, եթե մենք նայենք Աբրահամը քանի տարեկան 100 տարեկան էր, Աստված հելու չէր պրծե, լիքը գործ կար հետ անելու։ Նմանապես Աստված այսօր քո հետ մեծ ծրագիր ունի, մեծ գործ ունի, որ քո հետ պետք է կատարի, եւ եթե դու հələ շունչ ունես քո մարմինի մեջ, դեռ Աստված քո հետ չի վերջացել, գործ կա, որ նա պետք է անի։ Մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, որ շատերը ունեին հատուկ նպատակ, հատուկ ծրագիր, որ պետք է իրանք կատարեին Աստծո կամքին համեմատ եւ Աստծո կամքի համար։ Մի օրինակ կուզենամ բերեմ մի մեկից, որի մասին 100-եր տարիներ առաջ մարգարեացվել էր, որ նա պետք է գար։ Սա Հովանես Մկրտիչն է։ Եսայա մարգարեն մոտարապես 700-800 տարի առաջ մարգարեանում է եւ ասում է՝ «Անապատի մեջ կանչող ձայնը, պատրաստեցեք Տիրոջ ճանապարհները»։ Մարգարեները խոսում են մի հրեշտակի մասին, որ պետք է ուղարկի Տիրոջ երեսի առաջ, որ ճանապարհը պատրաստի Մեսիայի, պատրաստի Հիսուս Քրիստոսի։ Մի խոսքով Հովանես Մկրտիչը շատ առանձնահատուկ նպատակ ուներ, որ ուրիշ ոչ մեկ չէր կարող կատարել բացի ինքը, եւ Աստված իան ուղարկեց աշխարհ այդ հատուկ նպատակի համար, որ պատրաստեր ճանապարհը Հիսուս Քրիստոսի
առաջ։ Եվ ինչ արեց, քարոզեց, եւ շատ մեծամեծ բաներ արեց։ Եվ տեսնում ենք մի պահ է գալիս Հովանեսի կյանքի մեջ, որ կասկածանք է առաջանում Հովանես Մկրտիչի մեջ, եւ կուզենամ դրա մասին մի քիչ խոսալ, որտեւ մենք շատ անգամ նմանվում ենք այս պահին, որտեւ երբ որ մենք չենք հասնում մեր պատկերացումների, մենք չենք հասնում այն բաների, որ մենք մտածում ենք, որ մենք արժանի ենք, որ պետք է հասնենք դրանց, մենք սկսում ենք կասկածել տիրոջ վրա, եւ այստեղ Մատթեոս 11-րդ գլխի մեջ տեսնում ենք, որ Հովանեսը բանտի մեջ է, բանտի մեջ է, որտեղ հիմա Հերոդեսը իրան բռնել է, եւ շուտով պետք է ինքը մահանա, իրան մերցնեն, նահատակվի, եւ ինչ ասում Մատթեոս 11-րդ խոսքից. Եվ Հովանեսը բանտում Հիսուսի գործերը լսելով իր աշակերտներից երկուսին ուղարկեց եւ նրան ասեց. Դու ես այն, որ գալու էր, թե ուրիշին սպասենք։ Դու ես այն, որ գալու էր, թե ուրիշին սպասենք։ Կարող ենք մի վայրկյան կանգնենք եւ պատկերացնենք, ինչ է կատարվում այս պահում։ Սա Հովանես Մկրտիչն է։ Սա այն մեկն է, որ տեսավ, որ երկինքը կբացվավ եւ Սուրբ Հոգին իջավ Հիսուս Քրիստոսի վրա, աղավնի վրա եւ լսեց Աստծո ձայնը։ Սա այն մեկն է, որ դավանեց եւ ասեց. Նայեք, տեսեք Աստծո գառը, որ վերցնում է իր վրա աշխարհի մեղքը։ Սա մի հասարակ մարդ չի։ Ոնց ասեմ, շարքային մարդ չի, կամ էսի միջ մարդ չի։ Ինքը Աստծո կողմից ուներ մեծ, մեծ, մեծ այս պաշտոնը եւ ուներ այս ընթացքը, որ ինքը տեսավ եւ իմացավ եւ ինքը հասկացավ, որ իրոք Հիսուսը Աստծո որդին էր եւ ուներ այդ վկայությունը Աստծո կողմից, բայց հիմա գտնվում է նեղության մեջ, գտնվում է բանտի մեջ եւ ուղարկում է իր աշակերտներից Հիսուսի մոտ, որ Հիսուսին հարցնեն. Դու ես Մեսիան, դու ես Աստծո որդին, թե մենք սպասենք, կարող է մեկ ուրիշը պետք է գա, որտեվ ես հիմա դե բանտի մեջ եմ, ես նեղության մեջ եմ, ես կատարել եմ այն բոլոր բաները, որ Աստված ուզել է, բայց ես բանտի մեջ եմ գտնվում, ես ի՞նչ գործ ունեմ բանտի մեջ, ես ի՞նչ գործ ունեմ նեղության մեջ, ես ի՞նչ գործ ունեմ հիվանդության մեջ, ես ի՞նչ եմ կատարվում, իրոք դու ես այն, որ գալու էր, թե ուրիշին սպասենք։ Տեսնում եք ինչ կասկածանք է առաջանում մարդի մեջ, երբ որ մարդի պատկերացումները չի կատարվում։ Եվ շատ անգամ մեր կյանքի մեջ նմանապես է լինում։ Գիտեք, եկեք չնայենք, որ մեկը շատ ուժեղ հավատքի մեջ է, կամ սաղիա կյանքը, կամ էսի միջ պաշտոն ունի, բոլորի կյանքի մեջ հնարավոր է, որ կատարվի սա։ Եթե Հովանես Մկրտիչի կյանքի մեջ կատարվեց, ես ով եմ իր դեմ։ Բայց մենք տեսնում ենք, այս կասկածանք առաջանում է, եւ Հիսուսը ինչ պատասխան է տալիս աշակերտներին Հովանեսի, եւ Հիսուսը պատասխան տվավ եւ դրանց ասեց. Գնացեք Հովանեսին պատմեցեք, ինչ որ լսում եք եւ տեսնում եք։ So Հիսուսը երևի ոմանց բժշկեց այդ պահում եւ ասում է. Գնացեք եւ պատմեք, ինչ եք դուք տեսնում։ Կուրերը տեսնում են եւ կաղերը գնում են, բորոտները սրբվում են եւ խուլերը լսում են, եւ մեռելները հարություն են առնում, եւ աղքատներին ավետարան է քարոզվում, եւ երանելի է նա, որ ինձ վրա չի գայթակղվի։ Երանի է նա, որ Հիսուսի վրա չի գայթակղվի։ Այդ անգլերեն այդ բարդ, the word is offend. Blessed is he who's not offended of me. Ինչ կարևոր է, որ մենք չգայթակղվենք Հիսուսից։ Չնայենք, եթե Հիսուսին մեղադրենք մեր վիճակի համար, ուրեղ ու մենք գտնվում ենք, որտեղ շատ անգամ մենք ենք մեզ տանում եւ գցում այդ փոսի մեջ։ Շատ անգամ մեր գաղափարից, մեր մեղքի կամ որոշ ինչ կյանքով, որ մենք ապրում ենք, որ հաճելի չի Աստծուն, տենց հա պատահում։ Եվ գիտեք, լինում է պահեր, որ հենց տենց դժվարության ենք գալիս հասնում։ Միշտ չի, որ մարդը իա արասներով է հասնում, երեխակա ծնվում է հիվանդությունով, այդ երեխան ոչ մի բան չի արել։ Մենք բնակվում ենք մի ահավոր աշխարհի վրա, որ անեծքի տակ է, եւ մինչեւ որ Հիսուս Քրիստոսը վերջնական կգա երկրորդ գալուստով, կտեսնենք մեր աչքերով ազատումը, եւ չի լինի ոչ մի հիվանդություն, ցավ, մահ, նեղություն այդ պահին։
Մենք տեսնում ենք ինչ ասում Հիսուսը։ Շարունակության մեջ Հովանեսը կասկածում է Հիսուսի վրա. Դու ես, թե ուրիշին սպասենք։ Ես բանտի մեջ եմ, ես ինչա կատարվում, Մեսսիան պետք է գար, արձակեր բանտակիալներին, Մեսսիան պետք է գար, փրկեր, բժշկեր, ամեն բան պետք է լավ լիներ, բայց ամեն բան լավ չի իմ համար, ես բանտի մեջ եմ եւ շուտով երևի պետք է մեռնեմ։ Երևի ինքը գիտեր իմ սրտի մեջ, որ իա ժամանակը մոտ է։ Եվ տեսնում ենք այս կացկացանքների մեջ Հիսուս Քրիստոսը, գիտեք, հաստատում է Հովանեսին։ Հովանեսը կասկածում է Հիսուսը հաստատում է, ինչ ասում շարունակության մեջ։ Ասում է ճշմարիտ ասում եմ ձեզ, կանաց ծնածների մեջ չի վերկացել Հովանես Մկրտիչից մեծը։ Նա էր եղյան, որ գալու էր։ Ահա ես իմ հրեշտակը ուղարկել եմ քո երեսի առաջ, որ քո ճանապարհը քո առաջին պատրաստ է։ Հիսուսը վկայում է եւ հաստատում է, որ Հովանեսը այս հրեշտակն է, ինքն էր եղյան, որ պիտի գար, ինքը օրդնյալ է բոլորներից վեր, որ ծնված են կանանց մեջ։ Գիտեք, մենք որ սկսում ենք կասկածել տիրոջ վրա, մենք որ սկսում ենք doubt անել եւ մտածել, դե sense պետքա չլիներ, sense պետքա լիներ, մենք գիտենք ավելի լավ, ասված այդքան լավ չգիտի, մենք խենք ստե գտնվում, եթե մենք իրոք հավատում ենք Հիսուսին, մենք խենք հիվանդ կամ մենք խի sense բան եղավ, բայց եթե մենք այնքան որ լուրմ մնանք, հավատքով նայենք եւ մեր անգաչները բաց առնենք, որ մենք լսենք, մենք կտեսնենք, որ Հիսուսը մեզ հաստատում է մեր կասկածանքի ընթացքի մեջ։ Շատ անգամ ինձ գտածում եմ, մենք չենք կարա, մենք տկար ենք, բայց Հիսուսը մեզ հաստատում է, դու կարաս ամեն բան անես, ես քեզ զորացնելու եմ, դու կարող ես հասնել այն քո նպատակին։ Մենք շատ անգամ տեսնում ենք, որ մեկը ֆիզիկապես հիվանդ է եւ կարող է աղոթում ենք եւ բժշկություն չի առաջանում այդ մարդու անձի մեջ եւ սկսում ենք վատը զգալ։ Բայց կարող ենք Աստծուց ավելի բարի ենք։ Կարող ենք Աստծուց ավելի լավ գիտենք։ Չէ՞ որ Աստված գիտի ինչ է անում։ Չէ՞ որ Աստված գիտի։ Աստված կարող է բժշկել ամեն հիվանդություն։ Եվ իրոք մենք Քրիստոսի վերքերով մենք բժշկված ենք, բայց կան պահեր, որ մենք պետք է այնքան որ լուրմ մնանք, հանձնենք տիրոջ կամքին, որ Աստծո կամքը կատարվի։ Որտեղ Աստված գիտի։ Ես չգիտեմ։ Կգա մի օր, որ մենք կտեսնենք եւ կհասկանանք, ինչու այսպես եղավ։ Կարող է այս մարմինի մեջ չլինենք այդ պահում, երկնքում, բայց կգա մի օր, որ մենք կտեսնենք եւ կասենք, «Վայ Տեր, իրոք դու բարի ես»։ Իրոք այն նեղությունը, այն հիվանդությունը, իրոք բարություն էր։ Եվ եկեք հիշենք, որ հավիտենության մեջ ամեն վերք, ամեն ցավ բժշկված է։ Անեղ չկա ցավ։ Անեղ չկա ոչ մի արտասունք։ Անեղ չկա ոչ մի հիվանդություն, ոչ մի նեղություն։ Առաջի Տեսալոնիկից 5-րդ գլխից 16-րդ խոսք. Ամեն ժամանակ ուրախ եղեք։ Անդադար աղոթք արեք։ Ամեն բանի մեջ գոհացեք, որովհետև սա է Աստծո կամքը ձեզ վրա Քրիստոս Հիսուսում։ Ամեն ժամանակ ուրախ եղեք, անդադար աղոթք արեք, ամեն բանի մեջ գոհացեք, որովհետև սա է Աստծո կամքը ձեր վրա Քրիստոս Հիսուսում։ Սա է Աստծո կամքը։ Ամեն բան, որ կատարվում է մեր կյանքի մեջ, չի Աստծո կամքը, բայց Աստծո կամքն է, որ ամեն բանի մեջ ուրախ լինենք, անդադար աղոթենք եւ գոհանանք։ Ուրախ լինենք, աղոթենք եւ գոհանանք։ Լինում են պահեր, որ խավարը հաջողվում է մեր կյանքի մեջ, եւ մենք զգում ենք այդ նեղությունները, որտեւ ինքը գալիս է ինչ անել։ Սպանել, խափել, սպանել, ոչինչ չասնել եւ գողանալ։ Բայց մենք կարող ենք, որովհետեւ մենք ունենք այս խույսը, որ կենթանի է Հիսուս Քրիստոսով ուրախ լինել այն նեղության պահին, շարունակել աղոթել անդադար եւ ասել փառք է Տեր։ Ես չգիտեմ ինչի համար այսպես կատարվեց։ Ես չգիտեմ ինչի համար մեզ այս ընթացքով անցնում, բայց ես գոհանում եմ քեզանից, որովհետև դու հավիտյանս նույն ես, եւ դու հավիտյան բարի ես, եւ քո խորհուրդները իմ համար հրաշալի են։ Չարության խորհուրդներ չունի Աստված ձեզ համար։ Միայն բարության։ Միայն բարության։ Իդեք մենք խոսացինք այն բաները, որ Աստծո կոմից է պատկանում մեզ, որ Աստծո խորհուրդները բարի են, բայց կա մի բան, որ մենք պետք է անենք։
կամ իմ քայլ, որ մենք պետք է տանենք։ Մենք պետք է պատասխան տանք Աստծուն։ Չէ՞ որ Աստված մեզ առաջ դրել է օրհնություն եւ անեծք, կյանք եւ մահ։ Մենք պետք է ընտրենք, որն ենք մենք ուզում։ Ուզում ենք մենք հավատքով ապրենք, թե զգացմունքներով ապրենք եւ մենք կբնակվենք վախի մեջ, դեպրեսիայի մեջ, ահավոր վիճակների մեջ եւ մենք երբեք չենք կարողանալու հասնենք այն նպատակներին, որ Աստված մեզ ստեղծել է, որ քայլենք նրանով։ Եկեք մենք ընտրենք կյանքը։ Եկեք մենք ընտրենք, որ մենք Աստծուն ծառայենք, Աստծուն հնազանդվենք, որ մենք Աստծո կողմից լինենք։ Եկեք մենք մեր քայլը անենք եւ հավատքով սպասենք եւ հավատքով ընդունենք, որ Աստված ամեն բան արել է Յակոմանից։ Եբրեացի 12-րդ գլխից առաջի խոսքը կուզենամ կարդալ։ Ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմության ունենք մեզ շրջապատված, դեն գցենք ամեն ծանրություն եւ մեզ պաշարող ամեն մեղքը, եւ համբերությամբ վազենք մեր առաջի դրած ասպարեզի ընթացքը, մտիկ տանք հավատքի զորագլուխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրված ուրախության փոխարեն խաչը հանձն առավ եւ ամոթն արամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Եվ համբերությամբ վազենք, համբերությամբ վազենք։ Չէ՞ որ նրանք, որ համբերում են, իրանք են փրկվում, այո։ Համբերողներ են փրկվում։ Եվ ինչ կասի, մենք մենակ չենք այս ընթացքի մեջ։ Մենք մենակ չենք։ Մենք շրջապատված ենք մեզ բազմության վկաներով, որ մեզից առաջ եկել են, ապրել են, կատարել են տիրոջ խոսքը եւ տիրոջ կամքը իրանց կյանքի համար։ Եվ այսօր մենք շրջապատված ենք իրանցով։ Մենք մենակ չենք։ Դու մենակ չես, ինչ վիճակա որ դու գտնվում ես, դու մենակ չես։ Մեկը եղել է քեզ ինձ առաջ, որ եկել է անցել այդ ընթացքով եւ հաղթել է, հաղթահարել է Հիսուս Քրիստոսով։ Եվ ինչ անենք, համբերությունով վազենք։ Համբերի, մի քիչ slow down, ամերիկացին ասում, slow down, relax, calm down։ Որն է ամենավատ բանը։ Մարդը մտածում է մարմնավոր ձևը, դե մահ։ Դե մահը ամենավատ բանը, դե որ մեռնես, մենք հավատում ենք Հիսուսին։ Մեր համար մահ չկա։ Ինչ վատ բան։ Համար պետք է ինչ անենք, համբերությունով վազենք մեր դրած առաջս այս ընթացքը։ Ինչով մենք անցնենք, ինչ որ այս ճանապարհի վրա մենք զգանք, համբերենք, դիմանանք Հիսուսին, նայենք, մտիկ տանք հավատքի զորագլուխին։ Զորագլուխը մեր Հիսուսն է, ոչ եսիմինչ մարդ չի, որ թերություններ ունի կամ պակաս, Հիսուսն է, որը հաղթահարել է ամեն բան, մեղք, մահ, դժոխք, անեծք, հիվանդություն, եւ որ մեր համար պատրաստել է մի հրաշալի հավիտենական տուն։ Եվ նրա համար ասում է, որ իր առաջին դրված ուրախության փոխարեն խաչը հանձն առավ։ Ես ու դու ենք այն ուրախությունը, որի առաջին դրված էր, որ ինքը ընդունեց հոժարությունով։ Չէ՞ որ ինքը ասում է, ոչ մեկ իմ կյանքը չի վերցնում, ես եմ դնում իմ կյանքս հոժարությունով։ Ո՞վ կարող է կյանքը վերցնել։ Ինքը Աստված էր։ Բայց ինքը հոժարությունով դրեց իր կյանքը, խաչը իր հանձն առավ։ Ինձ եւ քեզ տեսնելով մենք ենք յաուրախություն, որ մենք մի օր մահից կյանքը գնանք, խավարից դեպի լույս, մեղքից սրբություն։ Եվ այսօր եկեք մենք մեր քայլը անենք, ասենք, ահա ես, ինչպես Եսայան ասեց, ահա ես եմ Տեր, ինձի ուղարկի, ես կգնամ, ահա ես Տեր, ահա ես կսիրեմ, եթե ինձի ատում են, ինձի անիծում են, ես իրանց կորնեմ Տեր, ահա ես կգնամ Տեր, կաղոթեմ, որ մարդը բժշկվի, կաղոթեմ, որ մարդը ապաշխարի, ահա ես կգնամ, կքարոզեմ քո խոսքը Տեր։ Եկեք այսօր ահա ես մենք ասենք Տիրոջը, մենք կանգնած ենք քո առջև Տեր, ահա ես եմ Տեր, եթե դու կուզենաս, կամենաս, ես կգնամ քո համար։ Եկեք այսօր մենք պատասխան տանք Տիրոջը, քայլ անենք դեպի Հիսուսին, որովհետև ինքը այնքան արե մեր համար, ինքը ինչ չի արե մեր համար, ինչ չի արե, իր կյանքը տվել է, տանջվել է, տառապել է, որ մենք ինչ անենք, որ հիմա մենք արտանանք, ընտրենք կյանք, ընտրենք սրբություն, ընտրենք արդարություն եւ քայլենք դեպի Հիսուսին եւ համբերությունով քայլենք այս կյանքի մեջ։ Թող Աստված օրհնի բոլորին, եկեք կանգնենք եւ աղոթենք։ Հայր Աստված, փառք ենք ես տալի ամեն բանի համար։
Շնորհակալ ենք Տեր, որ դու մեծ ես Հարավուրք, քո խորհուրդները մեր խորհուրդները չեն, Տեր Աստված։ Մենք շնորհակալ ենք Տեր Աստված, որ դու մարդու պես ես, Տեր Աստված։ Շնորհակալ ենք, որ դու ես մեր զորագլուխը Հիսուս Քրիստոս, որ դու ես մեր առաջնորդը Հիսուս Քրիստոս։ Մենք շնորհակալ ենք Տեր, որ դու ոչ պակասություն, ոչ թերություն ունես Տեր, որ դու կատարյալ, սուրբ եւ արդար Աստված ես, եւ դու բարի եւ ողորմած ես։ Եվ դու վեր ես Տեր Աստված ամեն վիճակից, որ մենք այսօր գտնվում ենք, դու վեր ես ամեն հիվանդությունից, ամեն մեղքից Տեր Աստված, ամեն անեծքից, դու բարձր ես, դու զորավոր ես, դու այսօր կարող ես կոխրջել եւ քանդել խավարի գործը, քո սուրբ արինով, քո սուրբ խոսքով Հիսուս Քրիստոս։ Շնորհակալ ենք քեզանից Տեր, որ դու մեր Աստված ես, որ դու մեզ գնել ես, որ դու մեզ կանչել ես, մեր անունով Տեր Աստված կանչել ես, Հայր, որ այսօր մեզ Տեր Աստված քո որդիներն ես Տեր Աստված, կանչե Հիսուս։ Շնորհակալ ենք եւ շնորհակալ ենք, հանձնվում ենք Տեր Աստված քեզ Տեր, օգնի մեզ Տեր Հիսուս, քո սուրբ հոգով, որ մենք կարողանանք մեր քայլը անենք դեպի քեզ, որ ոմանք այսօր Տեր, որ կասկածանքի մեջ են Տեր Աստված, հաստատ կանգնեն Տեր, որովհետև դու ես այն ամուրջ ժայռը, որի վրա մենք կանգնած ենք, որ մեզ պահում է այս կյանքի քամիներին, այս կյանքի անձրևների ընթացքերի մեջ, որ դու ես այն ամուրջ ժայռը, խնդրում եմ իմ Տեր, իմ Աստված, ողորմի Հիսուս, բոլոր նրանք այսօր կասկածանքով լեցված են Տեր Աստված, լցրա իրենց զորավոր հավատքով, առաջ առատ հավատքով Տեր Աստված, լցրա եւ լցրա, որ չկասկածեն հայր, որ չքայլեն Տեր Աստված իրենց զգացմունքներով, բայց տեսնեն Տեր հավատքով, տեսնեն Տեր Աստված, որ դու ես այդ նեղ ճանապարհի վերջում կանգնած, քո ձեռները լայն բաց ընդունելու Տեր Աստված, արտասունքը մաքրելու, սրբելու, բոլոր ցավը վերցնելու, բոլոր հիվանդությունները բժշկելու, փառք եւ փառք եւ մեծություն քեզ, բացի մեր աշկերը, որ մենք տեսնենք, բացի մեր անգաժերը, որ մենք լսենք, Սենք հայր, ինչ է ասում քո հոգին մեզ Տեր, որ դու այսօր մեր կողքին կանգնած ես, օգնի, որ մենք քո կողքին նմանապես կանգնենք, շնորհակալ ենք ու շնորհակալ ենք, և հանձնում ենք մնացած ընթացքը քո սուրբ ձեռքերի մեջ, Փառք հայր որդուն և սուրբ հոգուն, ալելույա, ամեն։
Հեշտակներին եւ երկում են որ դու սուրբ ես որ դու սուրբ ես դու սուրբ ես Հիսուս ով մեր Տեր դու սուրբ ես
Sous-titrage Société Radio-Canada.
Տիրոջը Եվ աստու հաղթական եկեղեցին ասում է օրնյալ է Տիրոջ անունը ամեն Եվ Տիրոջ եկեղեցին բուսավարված շուճը սպասված սպասում է Տիրոջ գալուստին ամեն այդ հույսով մենք հիթարվենք մենք Տիրոջ զավակներ եւ աստո եկեղեցին ենք հալելույա եւ աստո եկեղեցին չի կարող տկար լինի աստո եկեղեցին պետք է անպայման հաղթության քայլերը շարունակի որտեղ մենք Տիրոջ հոգով օծված ենք եւ նրա հոգին մեր մեջ է հալելույա որտեղ գրված է այն որ մեր մեջ ավելի զորավոր է քան որ աշխարհի մեջ է ուրեմն քո զորությունը քո հաղթությունը երբեք ու երբեք եթե իմ պլան չգծես որտեղ Աստված ունի իր հաղթական եկեղեցին որը գնում է դեպի հավիտենականության մեջ սիրելիներ մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում որը կարծես թե լի է փորձություններ, դժվարություններ, նեղություններ, լի է տառապանքներով, մահերով, եւ տեսնենք համայն աշխարհով մեկ, որը կա ջրեղեղներ, կրակներ, մահեր, մահտարաժամներ եւ կովիդը եւ ամեն բան, որը տիրել է ամբողջ աշխարհում եւ մարդկանց սրտերը նվաղվել է եւ մարդկանց հուսահատությունը չափու սահման չկա, մարդիկ անգամ վախից են մեռնում Մարդիկ հուսահատության մեջ տագնապած են։ Ինչու՞։ Որտեղ նրանց կյանքի մեջ չկա Քրիստոս։ Հալելույա։ Եվ Աստված պատրաստում է իր եկեղեցին փառավոր մի վիճակի, մի հաղթական վիճակի, մի երևույթի, մի ջերմնական իրադարձության, որը կոչվում է հափշտակություն։ Հալելույա։ Իմ թեման այսօր պետք է լինի հայտության թղթից, որը վերնագրել եմ։ Եկեղեցու հափշտակություն արդյոք դու մասնակցելու ես դու պատրաստ ես մասնակցելու այդ եկեղեցու հափշտակությանը թե դու քո արդեն մեջ սրտիդ մեջ գիտես որ դու այդ հափշտակության անդամներից մեկը ես հալելույա ամեն ուրեմն մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում որը շուտով պետք է աշխատեմ իմ խոսքերս կրճատեմ, որ ժամանակի սղության պատճառով շատ չեմ կարող ընդլայնվել։ Հայտության թուղթը միշտ եղել է իմ կյանքի ուշադրության ներքո։ Եվ այս խոսքը, որ ուզում եմ նյութը խոսեմ, մոտ մեկ ամիս է, որ իմ մեջ այնպես տալիս առնում եմ։ Եվ մտածում եմ, դեռ ինչ խոսեմ։ Եվ չեմ ասում, այտենց թող մեծամտություն չհնչի, բայց կարծես թե մի ներքին մի ձայն Ինձ պատրաստում է որ խոսամ մի թեմայի շուրջը, որը օրհասական է, որը շատ կարևոր է, որը ամբողջ աշխարհը դրան սպասում է, եւ շատերը դրան ասում են Քրիստոսի գալուստ, երկրորդ գալուստ, բայց հափշտակությունը շատ չի շեշտվում։ Հափշտակությունը ամենակարևոր երևույթն է, որը պետք է կատարվի երկիր մոլորակի վրա։ Ամենասենսացիոն իրադարձությունն է, որը պետք է կատարվի երկրի վրա։ Եվ հափշտակության ժամանակ ինչ պետք է լինի եւ հետագայում ինչ պետք է լինի։ Տիրոջ եկեղեցու հափշտակությունը ռապչեր, որ եկեղեցին շուտով պետք է բարձրանա եւ Աստծո ժողովուրդը պետք է ուրախ լինի սրա համար,
Թեկուզ երկրի վրա որ արեք վրա կա դժվարություն, նեղություն, սուկ, տարապանք, տանջանք, մա եւ ամեն ավերածություն, բայց Աստծո եկեղեցին ունի հատուկ ուրախություն, յուրահատուկ մխիթարություն, որտեղ Սուրբ Գրքի մեջ գրված է մխիթարվեցեք այս խոսքերով, որը պետք է շուտով իրագործվի երկիր մոլորակի վրա. Ես տարիներ առաջ, շատ տարիներ առաջ Հունաստան կնոջս հետ գնացել ենք Հունաստան եկեղեցի այցելության։ Հավաքույտի վերջում երեսական եղբայրները, հովիվները հրավիրեցին իրենց տունը ճաշկերույթի։ Մենք գնացինք այդ ինչ-որ մեկի երեսներից մեկի տունը, հովիվներից ճաշկերույթի ժամանակ մենք Սուրբ Գրքից հարցեր էինք տալիս, մանավանդ որ ասենք, այնպիսի հարցեր, որ ասենք, այսօր դերևս շատերին հետաքրքրում է, Քրիստոսի եկեղեցու հափշտակությունը և երկրորդ գալուստը, ինչ պետք է լինի, արդյոք երկրորդ գալուստը և հափշտակությունը նույնն են, իհարկե ոչ, իհարկե ոչ, հափշտակությունը մեկ այլ բան է, եկեղեցու հափշտակությունը և Տիրոջ գալուստը մեկ այլ բան է, ուրեմն նախ և առաջ պետք է լինի Քրիստոսի եկեղեցու հափշտակությունը, և հետո երբ որ հափշտակությունը տեղի պետք է ունենա, պետք է Քրիստոսը եկեղեցու հետ պետք է գա երկիր մոլորակի վրա, այն ժամանակը սկսելու է Իսրայելի պատմությունը։ Եկեղեցու հափշտակությունը ավարտվում է հայտության թղթի 4-րդ գլխից։ 4-րդ գլխում ավարտվում է եկեղեցու պատմությունը։ Երբ որ եկեղեցու պատմությունը ավարտվում է, կարող է ոմանքդ տարբեր կարծիքներ ունենալ, չեմ վիճում, դուք ու կարծիքի նեղի, մենք չենք վիճելու իրար հետ, մենք կարող ենք իրար լրացնենք, բայց մենք կարող ենք իրար սիրով լսենք և մեր միտքը նախապաշարումները փոխենք, եթե նախապաշարում ունեցել ենք հափշտակության մասին, եթե ինչ-որ մի նոր բան լսում ենք, թող մեզ համար տարօրինակ չթվա, որովհետև Աստծո խոսքը յուրահատուկ և յուրօրինակ ձևով է հայտնվում մեզ, և մենք կարողանում ենք Աստծո խոսքը բացահայտել, Սուրբ Օգին բացահայտում է, և մեր մեջ լուսավորում է, և մեզի տալիս է համարձակություն Աստծո խոսքը ասելու, ամեն, ամեն, Աստծո եկեղեցին պետք է վառ լինի, երբ որ մենք ասում ենք եկեղեցի ամեն, ամբողջ մարմինը ասում է ամեն, որովհետև այդ ամեն ասելով դու Տիրոջ ես փառավորում, այդ ամեն ասելով դու մարդուն չես փառավորում, երբ որ ասում ենք ամեն և ալելույա, Տիրոջ բանակը եկեղեցին, հաղթական եկեղեցին, միաձայն բոլորս, ինչպես որ պետք է հափշտակվենք բոլորս, այժմ մենք ասում ենք ամեն, ալելույա, ալելույա գառին, ալելույա Սուրբ Օգին, Սուրբ Օգին ուզում է շարժի քեզ, ուզում է նոր բաներ ասի և հասկացնի մեզ իր սիրելիներ։ Հայտության թղթի, ուրեմն, երրորդ գլխի, ներողություն, չորրորդ գլխի, երրորդ գլուխը, որ ավարտվում է, Պեր Լավոդիկե եկեղեցուն, որը համարվում է, եկեղեցու վերջն է, Լավոդիկե եկեղեցին 7 եկեղեցիների վերջն է, և այդ ժամանակ մենք տեսնում ենք, որ, երբ որ եկեղեցին հափշտակվեց է երկնքում, և Հովանես Առաքյալը ինքը հայտնություն է ստանում Տիրոջ առաջ, ինքը տեսնում և ասում է, և սրանից հետո, ինչից հետո, սրանից հետո, ինչ, և ահա մի դուր բացվեց երկնքումը, և սրանից հետո տեսա, և ահա մի դուր բացվեց երկնքումը, և առաջի ձայնը, որ լսեցի փողի պես, որ խոսում էր ինձ հետ, որ վերել իր այստեղ, և ես ցույց կտամ քեզ ինչ, որ լինելու է սրանից հետո։ Հովանես Առաքյալը Տիրոջ առաջ է կանգնում, ասում է վեր էլ իր այստեղ, և ես քեզ պետք է ցույց տամ սրանից հետո, ուրեմն դրանից առաջ ինչ որ մի բան տեսել է, որ ասում է երկրորդ պահին ինչ որ մի բան պետք է ցույց տամ քեզ ինչ է լինելու։ Հովանես Առաքյալը նկարագրում է, որ ինչ է լինելու եկեղեցու հափշտակության ժամանակ, և հետո, ուրեմն Հովանես Առաքյալը ասում է, և սրանից հետո տեսա, և նրանից հետո ասում է, վերել է այստեղ և ցույց տամ քեզ, թե ինչ է լինելու սրանից հետո, դրանից հետո, հափշտակությունը պետք է լինի եղել է և դրանից հետո։ Երբ որ մենք Հունաստանում ենք ներողություն խոսքս կրճատվեց, երբ որ Հունաստանում խոսում ենք եկեղեցու երեսների հովիվներին, բանավանդ որ նրանք հունարենը լավ գիտեն, բնագիրը շատ լավ գիտեն Հունաստանի եղբայրները, և ասում են եղբայրներից մեկն ասեց, որ այո, մենք էլ ենք համաձայն, և գիտենք, որ գրքի մեջ մի տեղ կա, որ բավականին ասենք լուսաբանված չի, պարզ գրած չի Քրիստոսի եկեղեցու հափշտակությունը, և Տիրոջ գալուստը կարծես թե խառն է, բայց իրականում այդպես չի,
Որտեւ երբ որ մենք հայտության թուղթը կարդում ենք, Մատթեոս ավետարանը կարդում ենք, Դանիել մարգարությունը կարդում ենք, Եզեկիելը կարդում ենք, Եսայան կարդում ենք, եւ մի խառնաշփոթ վիճակ է ստեղծվում, եւ չեն կարողանում հասկանալ, որ արդյոք հափշտակությունը որն է, երկրորդ գալուստը որն է, արդյոք մենք տեսնենք, որ Մատթեոս ավետարանի մեջ ինչ որ շատ խրթին բաներ է գրած, որտեղ այնտեղ նկարագրվում է Քրիստոսի գալուստը, աշխարհի վերջը, նեղությունները եւ եկեղեցու Եվ հրեշտակը աշխարհի 4 ծայրերից հավաքում է իր զավակներին, իր որդիներին, եւ այսպես մի խառնիճահանջ բան է ստացվում, որը մեզ համար դառնում է անհասկանալի։ Ուրեմն, այսօր մենք գտնվում ենք մի ժամանակաշրջանում, որը շուտով պետք է ավարտվի շնորհքի շրջանը։ Եվ պետք է գա Իսրայելի շրջանը։ Մենք երկու ժամանակներ հիմա մենք տեսնում ենք, որ կան։ Հիմա շնորհքի շրջան Եվ Իսրայելի շրջան։ Շնորհքի շրջանը Քրիստոսին է վերաբերվում, որը այդ եկեղեցին կառուցված է հեթանոսներով, բայց ոչ Իսրայելի ժողովրդով։ Իհարկե կան Իսրայելի ժողովրդից ապաշխարողներ, բայց դա այն մասսայական ապաշխարությունը չէ, որ պետք է տեղի ունենա եւ բրկվեն։ Ուրեմն, հեթանոսների լրացումը կլինի այժմ, երբ որ եկեղեցին կհապշտակվի։ Եւ հետո պետք է գա Հրեաների ժամանակաշրջանը, որը Մատթեոս ավետարանը շատ պարզորոշ ասում է, որ հրեաների ժամանակաշրջանը Մատթեոս ավետարանի մեջ նկարագրված է մանավանդ 24-րդ գլխի մեջ։ Հիմա մենք սպասում ենք, որ ժամանակը տեսնում ենք, որ մենք ինչ ժամանակ ենք ապրում, սիրելիներ։ Պողոս առաքյալը առաջին Թեսաղոնիկեցի թղթի մեջ գրվում է, ինչպես եղբայրներն ասացին, այո, մենք ունեցել ենք Եղբայրներ քույրեն որ մահացել են, բայց ինչ ասում Պողոս առաքյալը մահացածների եւ կենդանիների համար։ Որովհետեւ սա ենք ասում Տիրոջ խոսքով, ուրեմն առաջին Թեսաղոնիկեցի 4:15-17, որովհետեւ սա ենք ասում ձեզ Տիրոջ խոսքով, թե մենք որ կենդանի մնացած ենք մինչեւ Տիրոջ գալը, ննջեցյալներից չենք առաջանա, որովհետեւ ինքը Տերը հրամանով հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողովը վայր կգա։ Եվ երկնքից է եւ Քրիստոսով մեռելները առաջ հարություն կառնեն։ Ուշադրություն, այստեղ շատ կարեւոր է, որովհետեւ ինքը Տերը հրամանով հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողովը վայր կգա երկնքից է եւ Քրիստոսով առաջ մեռելները հարություն կառնեն։ Եվ հետո մենք որ կենթանի ենք մնացած նրա հետ մեկտեղ ամբերով օդի մեջ կհապշտակվենք եւ այսպես Տիրոջը հետ կլինենք ամեն ժամանակ։ Եվ ասма, ուրեմն այս խոսքերով մխիթարեցեք իրար։ Մենք մխիթարված ենք, սիրելիներ։ Մենք Սուրբ Հոգին մեր ներսը մխիթարում է, Սուրբ Հոգին շարժում է մեզի։ Մենք չպետք է լինենք սառած քրիստոնյաներ, սպասենք դե տեսենք ինչ կպատահի, ինչ կկատարվի, դե ժամանակ որը կամ մի բան կստացվի, կլինի, այսպես կիսատ-պրատ, կես կարծենք ոնց ասում են 50-50։ Մենք աշխարհից, մենք հոգևոր կյանքի մեջ այսպես կամ որոշները անտարբեր Երբ որ գա հապշտակությունը տերավոր, դա որ բոլորս հապշտակվենք։ Բայց սա էլ ասեմ ցավալի, որ ոչ բոլորը գա հապշտակվեն։ Եթե դու անտարբեր ես հապշտակության անդեմ, եւ դիշեր քո ցերը քո սրտիդ մեջ չի բոցավառվում եւ չես սպասում Տիրոջը, ինչպես Մարտին է սպասում իր յուրին, որ եսա պետք է գա իր տունը յուրա հրավիրված, հրավիրել ես մեկին քո տունը, չես գնա պարկես քնես, սպասում ես, որ նա պետք է գա։ Առավել ու առավել սիրելի եղբայրս քույրս, դու պետք է գիշեր ցերեք սպասես նրա գալուստին, երբ որ Տերը գա կտեսնի, որ դու նրան սպասում ես, եւ նրան կհապշտակվեն, ովքեր որ սպասում են։ Բայց ով որ չի սպասում, նա հույս չունենա, որ կհապշտակվի։ Եվ կլինի ամենաողբերգական, ամենացավալի եւ ամենասարսափելի վիճակը, որի աշխարհս երբեք նման բան չի տեսել, որովհետեւ նրա պատիժը կլինի սարսափելի։ Ուրեմն երկրորդ Կորինթացից համանման մի համար կա գրած, ուրեմն առաջին Կորինթացից 15:51-53-ի մեջ գրված է։ Ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ, ոչ թե ամենքս կննջենք, այլ ամենքս կփոխվենք հանկարծ, հանկարծ մի ակնթարթում հետին փողի ժամանակ, որովհետև փողը կփշվի եւ մեռելները հարություն կառնեն անապականելի, եւ մենք կփոխվենք։ Բացի պետք է որ ապականացուն հագնե անապականություն, եւ այս մահկանացուն հագնե անմահություն, եւ հանկարծ հետին փողի ժամանակ։ Երբ որ մենք ասում ենք հետին փողի ժամանակ, շատերը մտածում են, թե դա մի փող է, որը
արդեն աշխարհի մեջ սկսել է 7 պատուհանները, 7 քնիքները, բարկությունները, որ պետք է ասկավառակները պետք է թափի եւ այդ ժամանակը որ եկեղեցին պետք է հափշտակվի։ Ոչ։ Ուրեմն Աստված իր հարսին երբեք ու երբեք չի տանելու այնպիսի մի իրավիճակների մեջ, որը աշխարհն է սարսափում դրանից։ Որպես անկուզի որ իր հարսը գնա սարսափելի նեղությամբ իշ կրակի մեջ, բարկությունների մեջ, պատուհասների մեջ, այդ կնիկները որ պետքա բացվեն, հրեշտակները պետքա թափեն կրակը երկրի վրա եւ մոլորակը խառնաշփոտ մի կրակի իր վիճակի մեջ է գտնվում։ Արդյոք դուք մտածում եք որ Տերը նման բան կանի իր հարսի հետ, իհարկե ոչ։ Եվ գրված է ուրեմն առաջին Թեսաղոնիկեցի 4-րդ գլուխը 15-17 համարի մեջ գրված է թե իսկ մենք ցերեկինը լինելով արթուն լինենք հակած շատ կարևոր է հավատքի սիրո զրահը եւ փրկության հույսի սաղավարտը որովհետեւ Աստված մեզ չդրեց բարկության համար այլ փրկություն ստանալու համար Աստված քեզ չի կանչել որ դու բարկության մեջ գնաս Ոմանք զարմանում են որ հայտությունը սիրում են մեկնաբանել իհարկե իրանց գործն է Տեր իրանց էլ օրին չեմ ասում իրանք սխալ բաներն բայց ասենք ես այսպես եմ մտած հակված մտածել որ Աստված իր եկեղեցուն չի տանելու բարկության մեջ չի տանելու այնպիսի մի իրավիճակի մեջ որը դա վերաբերում է Աստծո թշնամիներին եւ նրանք որ չեն հափշտակվել եւ նրանց վրա պետք է գա Տիրոջ Դատաստանի պատիժը Պարզուրոշ ասում է Ուրեմն առաջի Թեսաղոնիկ 4:15, որովհետև Աստված քեզ չդրեց, ես չդրեց, չդրա բարկության համար, այլ փրկություն ստանալու համար։ Եվ մանավանդ որ գրված է հայտության թղթի մեջ, երբ որ մենք հայտության թուղթը կարդում ենք, ով որ հաղթում է, կտամ նրան, որ ինձ հետ իմ աթոռի վրա նստի, ինչպես ես էլ հաղթեցի։ Եվ կնստի իմ հորը աթոռի վրա ինչպես ես։ Ուրեմն ով որ հաղթում է կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա, ինչպես ես էլ հաղթեցի եւ նստեցի նրա հետ, նստեցի իմ հորի հետ նրա աթոռի վրա։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Հաղթողները ովքեր են։ Եվ ասում ես սրանք են հաղթողները, ովքեր որ հավատքով հաղթեցին աշխարհին։ Ինչն է որ հաղթում է աշխարհին, եթե ոչ քո հավատքը։ Ուրեմն իմ եւ քո հավատքն է որ հաղթում է աշխարհին, որտեղ դու միայն ու միայն կարող ես հավատքով Տիրոջը ուրախացնել, եւ դու միայն ու միայն կարող ես հավատքով եւ քո դավանության խոսքով եւ Տիրոջ արյան զորությանը, որ քո վրա կա, այդ ժամանակ դու կարող ես հաղթող լինես եւ հաղթող ես։ Հաղթող ես։ Եվ մենք շատ ժամանակ մտածում ենք որ այդ հաղթությունը ապագային է վերաբերվում։ Երբ որ գա այդ իրադարձությունները, փորձությունները, նեղությունները, այդ ժամանակ մենք կհաղթենք։ Ոչ սիրելիս, Աստծո հաղթական եկեղեցին հենց հիմա է որ դու ես։ Եվ դու հաղթել ես, որովհետև նրա հաղթությունը իմն է եւ քոնն է։ Տերը քեզ տեսնում է որպես հաղթող մեկը։ Աստված չի ուզում տեսնի քեզ Ո՞վ քո սրտի մեջ մտածես, օ՜, ես տկարացած եմ, ես ընկած եմ, ես տեսես կհափշտակվեմ, տեսնես թե չէ, ես կփրկվեմ թե չէ, եւ այս սատանայի սուտը, որը գիշեր ու ցերեկ քո ականջին եւ շատերի ականջին եւ կարող ասեմ իմ ականջին հետ ուզում է որ շշուկի նման, այսպես երկի իմ ականջի տակին, բայց մենք կարող ենք ասենք որ ոչ սատանա։ Ուրեմն Երկրորդ Թեսաղոնիկեցիս ամենակարևոր հատվածը, որ ուզում եմ կարդամ, սիրելիներ, սա է։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս, կարդում եմ, ուրեմն, երկրորդ գլուխ։ Աղաչում եմ ձեզ եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալիստյան, ուշադրություն լսեք, շատ ուշադիր։ Երբ որ ես Հունաստանում եմ, եղբայրներին հարց տվեցի իրանք, որոնք ասենք բնագիրը լավ գիտեն, այս հարցը մի քիչ անհասկանալի է, 10-20 տարի առաջ եմ ասում։ Ասում եմ եւ աղաչում եմ ձեզ եղբայր մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալիստյանի եւ մեր մոտ նրա մոտ ժողովելու համար որ դուք շուտով չշարժվեք ձեր մտքիցը եւ չզարհուրեք ոչ հոգով եւ ոչ խոսքով եւ ոչ թղթով իբր թե մեզանից գրված որպեսզի Քրիստոսի օրը եկած հասած լինի մեկը ձեզ չխաբե որովհետեւ նա չի գա ով Տերը
որ ժամանակի մասին է խոսում, երկրորդ գալուստի մասին, երբ որ Քրիստոս եկեղեցի ինչ փարթով պետք է գա, մենք պետք է հափշտակվենք Տիրոջ մոտ, երբ որ Քրիստոսի երկրորդ գալուստը պետք է լինի աշխարհի դատելու համար, հեթանոսների ժամանակի շրջանում, ներողություն Իսրայելի ժամանակի շրջանում, այս ժամանակ մենք պետք է գանք Քրիստոսի հետ. Որովհետև նա չի գա, եթե առաջ չգա ապստամբությունը եւ հայտնվի անօրինության մարդը։ Կորուստի որդին, այն հակառակորդը, որ գորոզացած է այն ամենի վրա, որ Աստված կամ Աստոնյա պաշտոնյա է անվանված, Աստված Աստո պաշտոնյա անվանված, միջով որ նա Աստո տաճարի մեջ է, իբր Աստված նստի եւ իր անձը ցույց տա Աստված է։ Չեք հիշում, որ քանի որ ձեզ մոտ է այս բաները խոսում էի ձեզ հետ, եւ հիմա պետք է որ խո, եւ հիմա պետք է այն, եւ հիմա գիտենք որ այն որ խափանում է, որ նա իր ժամանակին հայտնվի, որովհետեւ անօրինության խորուրդը կամ անօրինության զորությունը արդեն զորանում է, արդեն իրագործվում է, միայն թե մինչեւ վերջ մեջտեղից վեր առնվի աժմյան խափանողը։ Ուրեմն Թեսաղոնիկեցի եկեղեցին գիտեին թե, որտեղ Պողոս առաքել իրաց մի խորուրդ էր ասել, որ երբ որ եկեղեցին կհափշտակվի, այն ժամանակ Տիրոջ գալուստը կլինի, այն ժամանակ եկեղեցին իր Քրիստոս իր սուրբերով պետք է գա, ինչպես Ենովքն ասում է, ահա Տերը եկավ իր սուրբերով, Ենովքը, որ ասում է 7-րդն էր Ադամից, նա մարգարեացել է 4000 5000 տարի առաջ եւ ասում է, ահա Տերը գալիս է իր սուրբերով, իր բյուրավոր սուրբերով, ասինքն այն եկեղեցին, որը հափշտակվել էր, երկրորդ անգամ պետք է գա Հիսուսի հետ երկիր մոլորակի վրա հրեաների գործը ավարտին հասցնելու։ Ուրեմն երկու վիճակից, երկու ժամանակաշրջան, եկեղեցու հափշտակություն եւ Քրիստոսի երկրորդ գալուստ։ Եկեղեցին հափշտակված է օթերի մեջ, Քրիստոսի հետ մենք պետք է 1000 տարի թակավորենք, ներողություն, 7 տարի մենք պետք է թակավորենք, միջև որ հետո երկրորդ գալուստը, որ պետք է լինի, այն ժամանակ Քրիստոսը մեզ կվերցնի եւ կգանք երկիր մոլորակ Իսրայելի դատը անելու։ Հիմա ինչ է կարծում, թե Թեսաղոնիկեցի եկեղեցու հոգևորները գիտեին թե Տերն եկելու գնացել եւ իրենք մնացել են, ասինքն հափշտակություն եղել եւ իրենք մնացել են, բայց ասումա նա չի գա, չէ, սրա համար, որ հակառակորդը, որ գործածած է այն ամենի վրա, Աստված կամ Աստծո պաշտոնյա է, միջով որ նա Աստծո տաճարի մեջ իբրև Աստված կնստի եւ իրանց ցույց կտա, թե Աստված է։ Չեք հիշում, որ քանի որ ձեզ մոտ է այս բաները ասում է ձեզ, եւ հիմա էլ, եւ հիմա գիտեք, այն որ խափանում է, որ նա աժմյան խափանումն է, ինչն է խափանում, որ ները, որ պետք է հայտնվի, այստեղ որ խոսում եք Մատթեոս Ավետարանի 24-րդ գլխի համընկնում է, որտեղ սա Քրիստոսի երկրորդ գալուստի ժամանակ է, որ մինչև այդ ընթացքում ները նստել է Աստծո տաճարի մեջ, եւ որ ները նստում է Աստծո տաճարի մեջ, Իսրայել ժողովուրդը ահավոր վիճակի մեջ է գտնվելու, 7 տարի նեղություն։ Հիմա ի՞նչ է եկեղեցին արդյոք պետք է հափշտակվի 7 տարի նեղությունից առաջ, թե 3.5 տարի հետո, թե վերջում, բայց այդպես չի, Քրիստոսի եկեղեցին պետք է հափշտակվի 7 տարի դեռ չսկսած, պետք է Քրիստոսի եկեղեցին պետք է հափշտակվի, ուրեմն այդ բոլոր նեղությունները, այդ բոլոր դժվարությունները, պատուհանները, ինչ որ կա, դրանք այդ բոլորը պետք է լինեն Իսրայելի հետ, որովհետև նրանք Տիրոջը մերժեցին, որովհետև նրանք Տիրոջը չընդունեցին, որովհետև նրանք հակաքրիստոս են մինչև այսօր։ Երբ որ մենք նայում ենք եկեղեցու հափշտակության ժամանակաշրջանը, ինչ պետք է տեղի ունենա եկեղեցու հափշտակության ժամանակաշրջանում, եկեղեցին կանգնում է Քրիստոսի ատյանի առաջ, ռապչեր, երբ որ կատարվում է եկեղեցին Քրիստոսի ատյանի առաջ, սկսում է Քրիստոս եկեղեցու դատը, բայց սա ոչ թե դատաստանն է կորսվելու համար, այլ սա դատաստանն է, դատն է վարսահատույց լինելու համար, ասինքն քո կյանքի մեջ ինչ որ արել ես, Տերը քեզի պետք է վարսահատույց անի, քեզ պետք է պարգևատրի այն գործերի համար, որ դու կատարել ես Տիրոջ անունի համար, ամեն։ Ուրեմն
Երբ որ մենք ասում ենք Տիրոջ Ատյանի առաջ շատ հավատացյալներ վախենում են եւ վախը նրան բռնում է։ Վայ տեսես ես կփրկվեմ, տեսես թե կկորսվեմ։ Ուրեմն Քրիստոսի Ատյանը կորուստի եւ փրկության հարց չի լուծում, վարսատրության հարց է լուծում սիրելիս։ Իմ քույրս եւ եղբայրս, մենք ունենք մեծ բխիթարություն սրամար։ Ուրեմն եւ եթե երբ որ Քրիստոսի եկեղեցին կհապշտակվի այդ 7 տարվա նեղությունից առաջ եւ այդ 7 տարվա նեղության ժամանակը շրջանը որ կգա եկեղեցին այստեղ չի։ Ինչ պետք անի եկեղեցին 7 տարվա նեղության ժամանակից ազատված եւ հապշտակված եկեղեցին երկնքում պետք է լինի Քրիստոսի եւ եկեղեցու միությունը պետք է լինի։ Գառան հարսանիքը պետք է տեղի ունենա։ 7 տարի Քրիստոսի եկեղեցին պետք է երկնքում հարսանիք լինի, ուրախություն լինի, ինչու որը վրացվա փարտան որ եկավ գառան հարսանիքի օրը։ Եվ սա հապշտակված եկեղեցին է, եւ մենք տեսնում ենք որ պետք է վարսահատույց լինենք եւ Քրիստոսի եկեղեցին պետք է Քրիստոսի հետ պետք է ամուսնությունը կատարվի։ Քրիստոսի հապշտակությունը որ եղավ, ները պետք է գա իր թակավորությունը պետք է հաստատի երկրի վրա։ Երբ որ ները գա, պետք է Իսրայելի հետ պայման կապի 3.5 տարի։ Առաջին 5 տարի նեղություն, երկրորդ շրջանը 3.5 տարի նեղության նեղությունը, մեծ նեղությունը, ինչու համար, որովհետև երբ որ մենք կարդում ենք Երեմիայի ուրեմն 30 գլուխը, 7 գլուխը ինչ է ասում, ավաղ, որովհետև մեծ է այն օրը, որը նրա նմանը չկա, եւ նեղության ժամանակ պիտի լինի Հակոբի համար։ Ուշադիր լսեք, ավաղ, որովհետև մեծ նեղության օր է, նրա նմանը չի եղել, չկա, եւ նա նեղության ժամանակ պիտի լինի Հակոբի տան համար։ Այսինքն այդ նեղություն եւ մեծ նեղությունը 7 տարի մեծ նեղությունը ոչ թե եկեղեցու համար է պահված, այլ Իսրայելի համար, որովհետև ասում է Հակոբի համար, բայց Աստված երբեք եկեղեցուն չի ասում Հակոբ։ Մենք ճիշտ ենք, հոգևորապես Իսրայել ենք անվանվում, բայց մարմնավոր Իսրայելի գործը դեռ չի ավարտվել, եւ շատերին չթվա, որ Աստված Իսրայելին շպրտեց, գծեց եւ այլևս հետաքրքրված չի այդ երկրով եւ այդ ժողովրդով։ Ուրեմն այդ նեղության ժամանակ պետք է լինի սոսկալի նեղություն, որը պետք է ները պետք է դա Սատանայի կողմից ուղարկված ները, ինչպես Հովանես Ավետարանը առաքյալն ասում է, շատ ներեր եկել են, բայց երբ որ գա վերջնական ները, այդ 7 տարվա նեղության ժամանակ, նեղություն եւ մեծ նեղության ժամանակ, ները պետք է գա եւ պետք է սկսի Իսրայելի ահավոր սաստիկ մեծ նեղության տարապանքի օրերը պետք է գա, եւ երկրի վրա լինողների համար Աստուհի հրեշտակ ասում է հայտության թղթի մեջ, վայ, վայ, վայ երկրի բնակողներին, վայ, բայց ասեմ նորից մխիթարության եւ ուրախության առիթ լինի, որ եկեղեցին այստեղ չի, եկեղեցին հապշտակված է։ Ուրեմն ները գալու է Սատանայի զորությամբ, երկրորդ Թեսաղոնիկ 2:2 որ կարդացի հիմա, եւ ասում է պետք է նստի Աստու տաճարի մեջ եւ իբրև Աստված անվանվի, եւ ամենով որ նրան չհնազանդվի, ամենով որ նրան չերկրպատվի, պետք է կտրվի, պետք է գլխատվի, որովհետեւ Աստու խոսքը այդպես է ասում։ Եվ երբ որ մենք կարդում ենք հայտության թուղթը, հայտության թուղթը շատ ու շատ խորն է գնում, որ մենք տեսնում ենք, որ հայտության թուղթի մեջ կներեք խոսքս չեմ կարող ավարտեմ, որտեւ ժամանակ ավարտին է մոտենում, բայց նեղության ժամանակ Իսրայելը պետք է մեծ կորուստ ունենա, ինչպես Աստու խոսքն է ասում, հազարավոր ու բյուրավոր մարդիկ պետք է նահատակվեն, որտեւ նրանք որ Տիրոջը կմերժեն, նրանք ները նրանց պետք է սպանի, եւ ովքեր որ Քրիստոսի պատկերին չեն երկրպակ եւ կնստի տաճարի մեջ ները, եւ նա կստիպի որ շատերը իրեն երկրպակեն, բայց այդ ժամանակ ովքեր որ չեն հնազանդվի, նրանց սպանի ները։ Քրիստոսի ուրեմն ների թակավորության ժամանակ Սատանան պետքա հսկայական, այսպես ասած, ժողովուրդ ունենա, որոնք պետքա
ապստամբեն տիրոջ դեմ, որովհետև բոլոր ազգերի եւ բոլոր պետություններին ները պետք է վերցնի ու գնան Իսրայելի վրա կռիվ։ Եվ այս ժամանակ է, որ Աստված Արմագեդոնի պատերազմը պետք է լինի, եւ պատերազմի ժամանակ հազարավոր, բյուրավոր, միլիոնավոր մարդիկ պետք է պարտվեն, որովհետեւ Քրիստոսը պետք է հաղթի այդ բոլորին։ Քրիստոսի հազարամյա թագավորությունը պետք է սկսի ներից հետո, մինչև ները ներողություն, ներից հետո, եւ այս ժամանակ հազարամյա թագավորության ժամանակ Երուսաղեմը պետք է լինի թագավորանիստ բոլոր ազգերի համար։ Բոլոր երկրի ազգերը պետք է գնան թագավորը, որտեղ գրված է, նա պետք է կանգնի Ձիթենա լեռան վրա, եւ նրա ոտքերը պետք է կանգնեն Ձիթենա լեռան վրա, եւ Երուսաղեմի վրա պետք է գա, եւ Աստծո բանակը պետք է իր հետ լինի, Աստծո եկեղեցին, եւ այս ժամանակ բոլոր թագավորները ազգերը պետք է կան խոնարհվեն Տիրոջ առաջ, եւ այս ժամանակ պետք է լինի մեծ հաղթություն Քրիստոսի համար։ Հազարամյայից հետո պետք է լինի դատաստանի օրը, անհավատերի դատաստանի օրը, ոչ հոգևորների։ Երբ որ գա դատաստանի օրը, եւ այս ժամանակաշրջանում պետք է լինի դատաստան, եւ ովքեր որ չեն պաշտել Տիրոջը եւ չեն դավանել Քրիստոսին որպես իրենց Տերն ու Փրկիչը, նրանք պետք է գնան հավիտենական կորուստը։ Եվ այս ժամանակ մենք տեսնում ենք Պետրոս Առաքյալն ասում է, որ եւ այս երկիրը, այս աշխարը պետք է անցնի մեծ կրակով, եւ պետք է խորտակվի աշխարը, պետք է երկիրը պետք է վառվի, եւ աստղերը պետք է վայր ընկնեն, եւ պետք է Տիրո երկնքի զորությունները պետք է շարժվեն։ Բայց այս ժամանակ եկեղեցին այստեղ չի, նորից եմ ասում, եկեղեցին այստեղ չի, որոնք, բայց ափսոս ցավոք ոմանք այսպես են ուսուցանում կամ քարոզում, որ եկեղեցին մինչև վերջ պետք է գնա, մինչև վերջ, այսինքն Տիրոջից բարկությունները, որ գալիս է, կնիքները գալիս է, այդ փողերը, որ պետք է հնչեն, այդ պատիժները, որ պետք է գան երկրի վրա, բոլորը ասում են, որ պետք է եկեղեցին այսպես պետք է անցնի, ինչու, որտեղ գրված է, որ մենք պետք է նեղություն քաշենք, բայց այդ նեղությունը եկեղեցու համար չի, այլ եթե ոչ միայն Իսրայելի եւ երկրի բնակիչների համար է։ Եկե մենք տեսնում ենք, ուրեմն հայտնության երրորդ գլուխը, որը շատ կարեւոր է, շատ կարեւոր է։ Տեսեք, երրորդ գլուխ 10 համար է, որովհետեւ իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ իմ փորձության ժամիցը։ Որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամիցը։ Այսինքն, ոչ թե փորձության մեջ կպահեմ քեզի, այլ փորձության ժամից կպահեմ։ Այսինքն, այդ փորձությունը, որ պետք է գա երկրի վրա, այդ նեղությունը, սարսափելի, սոսկալի պատուհանները, որ պետք է թափեն երկրի վրա, նեղություն պետք է լինի, կրակը պետք է գա։ Հիմա այս COVID-ի ժամանակ, ինչպես որ մենք տեսնենք, խառնաշփոթ վիճակ էր, սա ոչինչ չէ, եղբայրս քույրես։ Այս ժամանակ պետք է լինի ահավոր մի վիճակ, ահավոր վիճակ։ Կարծես թե ամեն մարդ կուզենա ինքը իր անձը փրկի, եւ ընտանիքի անդամը կարծես թե անդամի մասին էլ չի մտածի, որտեղ մեծ նեղություն պետք է լինի Հակոբի տան համար։ Եվ այս ժամանակ Տերն ասում է, ես քեզ պետք է պահեմ փորձության ժամից։ Այսինքն դու չես մտնի այդ ժամի մեջ, դու չես գնա այդ վիճակի մեջ, որ աշխարի վրա պետք է գա։ Եվ ես էլ քեզ կպահեմ փորձության ժամից, որը գալու է աշխարի վրա, որովհետև Սատանան պետք է նստի Երուսաղեմի մեջ 7 տարվա նեղության եւ մեծ նեղության ժամանակ, եւ պետք է բոլոր ազգերը նրանից սարսափեն, եւ պետք է բոլոր ազգերը նրան հնազանդվեն, որտեղ չեն կարող չհնազանդեն, ովքեր որ չհնազանդեն, նրանք, նորից եմ ասում, պետք է անպայման գլխատվեն, եւ դրանք մեծամասամբ քրիստոնյաներն են, հրեաները, որը աշխարհից տարբեր ազգերից նորից ապաշխարողներ կլինեն։ Իսկ հազարամյակի ժամանակ պետք է լինի նոր երկինք եւ նոր երկիր։ Երբ որ մենք հայրմերը կարդում ենք, սիրելիներ, ասում ենք, գա քո թագավորությունը, ասում ենք, դա ի՞նչ թագավորություն է,
Քրիստոսի թագավորությունը մասամբ մեր մեջ եկել է։ Մեր մեջ է։ Եվ ասում են նրա թագավորությունը ձեր մեջ է, բայց ամբողջացած չէ։ Բայց դեր կատարելությունը չի եկել։ Չի հասել վաղճանին։ Երբ որ Քրիստոսը հազարամյակի ժամանակ գգա եկեղեցով, այդ ժամանակ կհաստատի իր թագավորությունը երկրի վրա հազարամյա թագավորությունը։ Եվ այնտեղ հազարամյակի ժամանակ չի լինի մահ, չի լինի մեղք, չի լինի տառապանք, չի լինի նեղություն, չի լինի պատերազմներ, մինչև որ հազար տարին կլրանա, երբ որ հազար տարին լրանա, եւ այն ժամանակ Սատանան պետք է մի կարճ ժամանակով արձակվի, եւ այն ժամանակ պետք է լինի Գոգը եւ Մագոգի պատերազմը Տիրոջ դեմ։ Բայց գրված է հայտության թղթի մեջ, որ Աստծո բերանից պետք է Աստծո հոգով պետք է այդ բոլորը առանց պատերազմի, առանց արյուն թափելու, այս ժամանակ պետք է բոլորը բնաճիշտ պետք է լինեն Տիրոջ երեսին, եւ Աստծո թշնամիները պետք է ոչնչանան։ Կարծես ժամանակ ավարտվեց, Ժուդիկ եղբայր ջան։ Տեր օրհնի, շատ սա շատ խորը թեմա է, որը ես պետք է համար առ համար պետք է գնայի, բայց այդպես չստացվեց ոչինչ, հաջորդ անգամ եթե առիթ լինի, շատ խորը ձևով, շատ մանրակրկիտ ձևով ես կանդրադառնամ այս հարցին։ Ուրեմն Քրիստոս եկեղեցու հափշտակությունը եւ երկրորդ գալուստին եւ բոլոր իրադարձությունները, որը պետք է կան, պետք է լինեն։ Ուրեմն Աստուք խոսքը ասում է, այս խոսքերով մխիթարեցեք իրար։ Ուրախ եղիր սիրելիս, քույրս եղբայրս, ուրախ եղի, թող քո ներսը Տիրոջը սերը բորբոքվի, եւ նրա հանդեպ քո այդ սպասումը զորանա այնպես, որ կարծես թե սպասում ես սրտատրոպ Տիրոջը, կանգնենք աղոթքի, կանգնենք Տիրոջ առաջ աղոթ անելու, որ Տերը գա եւ մխիթարի իր եկեղեցին ավելիով։ Քեզ փառավորում ենք երկնավոր հայր, գոհանում ենք քեզանից Տեր, քո փառքի եւ անունիդ համար Տեր, այն հաղթության համար, որ դու գրել ես մեր ճակատների վրա, որպես հաղթող ժողովուրդ, որպես հաղթող եկեղեցի Տեր Աստվածը, քեզ փառք եմ տալիս Տեր, օրհնես քո եկեղեցին, օրհնիր քո ժողովուրդը Տեր Աստվածս, Տեր Աստված զինիր մեզի համբերության խոսքով, Տեր օրհնիր քո զավակները Տեր, բժշկիր մեզի ամեն տկարությունից եւ հաստատիր մեզի քո մեջ ավելի ու ավելիով Տեր Աստվածս, քո անունովդ փառավորում եմ Տեր ջան, Հիսուս Քրիստոսի անունով հայր, եւ Սուրբ Օգու ներգործությունը գա այստեղ ամեն մի քրոջս եղբորս վրա, Տեր դու օրհնես ամեն մի քրոջս եղբորս, ամեն մեկի տունը օրհնես, բժշկես եւ պահես ու պահպանես Տեր Աստված ջան, ով Տեր Աստված բոլոր տկարացածները զորացրել, Տեր Հիսուս, հալելույա, ռոբաշի կարաբաս սամանդարա, փառավորում ենք քեզ Տեր ջան, արժանի ես Տեր, դու մեզ պատվի ու փառքի, քազի դու հաղթել ես գառն Աստծո, եւ քո հաղթությունը մերն է Տեր Աստվածս, փառք ենք տալիս քեզ Հիսուս ջան, քո հաղթությանդ համար, քո փառավոր արյանդ համար Տեր ջան, որ մենք քո արյանը ծածկոցի տակ ենք, ով Տեր հայրիմ, դու մեզ նայում ես քո որդու արյան ծածկոցի տակ, Տեր ջան, ու մենք քեզ փառավորում ենք, որ մեր մեղքերը ներել ես, մեր հանցանքները ներել ես Տեր Աստվածս, եւ մենք արժանացել ենք քո հավիտենական կյանքի, ու դու փառավորվես հայր Աստված, փառավորվես հայր, որդի եւ Սուրբ Օգի, ալելույա, ամեն։ Ով հայր մեր, որ երկնքումն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր ալ մեզ տուր, ու մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանի, հապա չարիս մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը ու փառքը հավիտյանս, ամեն։